Վարնավինյան, շնորհակալություն հաշվետության համար, հիմա որևէ երկիր բնական աղետներից ապահովագրված չի։ Մի քանի օր առաջ ուժեղ անձրևների արդյունքում մենք ունեցանք ջրհեղեղներ, նաև Երևան քաղաքում, այնպիսի մակարդակի, որ այս Yandex-ում տաքսի ծառայություն լոդկաներ էր նշում, որի լոդկաները պետք է շարժվեն։ Հիմա ուզում եմ հասկանալ, մենք ինչ միջոցառումներ ենք նախատեսում, որպեսզի այս խնդիրները գնալով ավելի մեղմանան, որովհետև վերաստներ գիտենք, որ դա բարդ միանգամից միանգամա խնդիր չի, պետք է համակարգային մոտենալ այդ հարցին։ Երկրորդ հարցս, պարոն Ավինյան, ճանապարհների վիճակի հետ կապված և նաև ավտոբուսի կանգառների։ Տեսեք, հիմա Պրոշյան փողոցով մենք գալիս ենք, որպեսզի Դեմիրճյանով գանք աշխատանքի, ուղի Խաշմերուկի վրա ավտոբուսի կանգառը։ Այդ ձեր նշած են 8.5 մետրանոց ավտոբուսը կանգնումա, մենք ստիպված պիտի եկեղեցու մոտից որոշենք, ոնց երկրորդ շարք դուրս գանք, որովհետև շատ դժվար է լինում, միշտ փակ է լինում ավտոբուսի կանգառը, որևէ բան։ Կարելի է մի 50 մետր ներքևի չեսնել, որպեսզի այդ խնդիրը լուծենք։ Եվ օրինակ, թե հիմա ազգային ժողովի մի քիչ ներքև ուրիշն ենք ավտոպարկից, մի քիչ ներքև, մի փոս կա, որ ասենք երեք միակը մնաց մեջ ավտոյից, հիմա փորձում ենք վերանորոգենք, վերականգնենք, ակնհայտ մեծ փոս ունենք, որ ասենք նման բաները տեսանելի վայրերում, կարծում եմ դուք էլ եք այս ճանապարհով գալիս, կառավարության անդամներներ, վարչապետներ, և պետք է սրանք այս կարգի խնդիրները մենք հրատապ լուծենք։ Եվ դուք նշեցիք, որ Սուրբ Սարգիս եկեղեցու այգում վերանորոգման հիմնանորոգում պետք իրականացվում է, ճիշտ ասած ես տեղ եմ ապրում, հա, նոր Նորքի, կներեք, ես կարծեցի մեր Սուրբ Սարգիսներ, այս երեք հարցերը, եթե կարծեք։ Շնորհակալ եմ, պարոն Բագրատյան, առաջին հերթին ուզում եմ անդրադառնալ ավտոբուսների հարցին և կանգառների, բոլոր ընտեղերում, որտեղ որ կանգառները տրամաբանական տեղ չեն դրված, միանշանակ դրանց տեղը վերանայվելու է, բայց ուզում եմ մեկ այլ բան ասել, որը կարծում եմ ավտոմեքենա վարողներից համար որոշակի խնդիր է առաջացնելու, և ես ուզում եմ այստեղ շատ ուղիղ և անկեղծ լինել, ինչպես նախկինում եմ եղել։ Երևան քաղաքում ավտոբուսները և հանրային տրանսպորտը ստանալու են առաջնահերթություն, և իրենց համար նախագծվելու է առանձնացված գծեր, որոնք մի հատ փորձարկում արել ենք նախորդ տարի, այս տարի անելու ենք ամբողջական ավտոբուսային գծեր այն հատվածներով, որտեղ որ ամենաինտենսիվ հանրային տրանսպորտի երթևեկությունն ունենք, և սա համադրելու ենք նաև մեր մետրոպոլիտենի աշխատանքի հետ։ Որպես արդյունք ասեմ, մեր մոտ էականորեն գծերի քանակը նվազելու է, պարոն Բագրատյան, բայց էական մարդկանց քանակը այդ տրանսպորտով տեղափոխվող էականորեն ավելանալու է, և մենք ինչու ենք հիմա պարկը ավելացնում, որովհետև կարիքը կա, եւս 171 հատ ավտոբուս հիմա, եւս 250 հատ 18 մետրանոցի դեռևս կարիք ունենք, այսինքն այդ կարիքը մենք դեռևս չենք բավարարել, չենք հագեցրել։ Ինչ վերաբերում է ջրային ենթակառուցվածքին, եթե մենք խոսում ենք ֆունդամենտալ լուծումների մասին, և կարծում եմ մենք խոսում ենք ֆունդամենտալ լուծումների մասին, մենք առաջին հերթին պետք է գնանք և վերանայենք մեր պայմանագիրը վերոլ անկերության հետ, որովհետև փաստացի հիմա հավատարմագրային կառավարման այդ վարձակալության է տրված վերոլ անկերությանը, վերոլ անկերությունը մոտավորապես 9-10 միլիարդ գումար է վճարում պետ բյուջե, ֆինանսների փոխնախարարը այստեղ նստած է, թույլ չի տա, սխալ ասեմ, բայց մեր այդ ենթակառուցվածքը ունի կարիք ներդրման, հիմա մենք ենք ընկել կոյուղի սարքում, բայց կարելի է հենց օպերատորին խնդրել, որ այն ինչ-որ պետ բյուջե է տալի, միգուցե մի բան էլ ավել դարձնի ներդրում, և ես վստահ եմ մարզպետները բոլորը այս առաջարկը աջակցեն, և ես խնդրում եմ կառավարության մեր գործընկերներին այս թեմայի վերաբերյալ, և ես գիտեմ, որ քննարկում կա սրա վերաբերյալ, և վստահաբար հարցը էականորեն կլուծվի, ինչ է արվել ընթացիկ, արվել է օրինակ
մոտ այս երկու շաբթի օրը ռեոլաջուր ընկերությունը ներկայացրեց, որ 330 հեղեղատար եւ անձրևատար համակարգեր են մաքրել, այսինքն այդ աշխատանքը նաեւ շատ կարեւոր ու ընթացիկ աշխատանք արվել, դրա պատասխանատուն ռեոլա ընկերությունն է եւ այս վերջին շրջանում համենայն դեպս վերջին երկու շաբաթվա ընթացքում շատ ինտենսիվ աշխատանք է արել եւ շարունակում է անել։ Եվ փոսերին վերաբերող հարցը ամբագրացան, իհարկե հիմնական խնդիրը մեր փոսերի հետ կապված եղել են եղանակային պայմանները, որ անընդհատ, երբ տեսեք, քննարկում է գնում, անել արագ եւ շտապ եւ հետո քանդվի, թե այնուամենայնիվ որոշակիորեն սպասել եւ չոր եղանակին անել։ Մենք ոնց որ տենց որոշ դեպքերում, որտեղ որ անտանելի է եղել, փորձել ենք այնքան որ որոշակի լուծումներ տալ, բայց ծավալը ահռելի է, այսինքն այս տարվա փոսերի ծավալը ուղղակիորեն անհամեմատելի է որևէ մեկ այլ տարվա հետ, եւ դա հիմնականում եղանակային պայմանների պատճառով է։ Եվ այս տարի, բայց ես վստահեմ, մոտ 1.5-2 ամսում մենք հաշվի առնելով փոսալցման ծավալները, որ մենք պլանավորել ենք, եւ միջին նորոգման աշխատանքները մոտավորապես 55 կիլոմետրի, որ արդեն սկսել են արվել, մենք այս հարցը սենց կփակենք, կմոռանանք դրա մասին։ Շնորհակալ եմ։